Կլիմայի փոփոխությունը կարող է 40 տարով հետաձգել սովի դեմ պայքար, իսկ մեր գլոբալ պարենային համակարգը ցավալիորեն անպատրաստ է հաղթահարելու այդ մարտահրավերը, ահազանգում է Oxfam-ը։ Ահազանգը հնչում է ՄԱԿ-ի համաշխարհային կլիմայի փոփոխությունների հարցերով զբաղվող միջկառավարական հանձնախմբի մարտի 25-ից 29-ը Ճապոնիայի Յոկոհամա քաղաքում կայանալիք հանդիպման նախորդին։ Օրակարգում կլիմայի փոփոխությունների վերաբերյալ հանձնախմբի վերջին համապարփա գիտական հաշվետվությունն է, որը փաստում է, որ կլիմայի փոփոխությունը պարենային անվտանգության վրա ունենալու է սպասվածից ավելի լուրջ ազդեցություն և դա տեղի ունենում շատ ավելի վաղ, քան ակնկալվում էր։ ՄԱԿ-ի համաշխարհային կլիմայի փոփոխությունների հարցերով զբաղվող միջկառավարական հանձնախումբը մարտի 31-ին հրատարակվող խոցելիությունն ու հարմար բողականությունը կլիմայի ազդեցության գնահատման 5-րդ հաշվետվությամբ նախազգուշացնելու է, որ կլիմայի փոփոխությունը յուրաքանչյուր տասնամյակ համաշխարհային մակարդակում շուրջ 2%-ով նվազեցնելու է գյուղատնտեսական արտադրանքը։ Միջդար պարենի պահանջարկն այդ նույն կտրվածքով աճելու է 14%-ով։ Օքսֆամի գործադիր տնօրեն Վիննի Բիանիման ասում է, կլիմայի փոփոխությունը քաղցի դեմ տարվող պայքարում ամենամեծ մարտահրավերն է, իսկ աշխարհը ցավալիորեն անպատրաստ է դրան։ Օքսֆամը կոչ է անում պետություններին և բիզնեսներին գործել հիմա, որպեսզի կանգնեցվի մարդկանց սովին մատնող կլիմայի փոփոխությունը։ Կլիմայի փոփոխության պայմանավորված գյուղատնտեսական աղետների ռիսկերի նվազեցման, ադապտացիոն տեխնոլոգիաների ներդրման, համայնքների դիմադրողականության բարձրացման, գյուղատնտեսական ապահովագրման ներդրման, ինչպես նաև ջերմոցային գազերի արտանետումների կտրուկ նվազեցման ու սովի կլիմայի խնդիրներին հետամուտ միջազգային համաձայնագրերի միջոցով։